Շնորհակալություն ազգային ժողովի հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ։ Նախ կուզենայի սկսել 44-օրյա պատերազմից։ Մենք տեղյակ ենք, որ այդ պատերազմի ընթացքում մեծապես ադրբեջանական բանակը աջակցություն է ստացել Թուրքիայից եւ այլ երկրներից, թե բանակի կառավարման, թե սպառազինության, թե ավտոմատ կառավարման համակարգերի, տեխնոլոգիաների, զինատեսակների ուղղությամբ։ Եվ ճիշտն ասած, ռազմական արվեստում պարոն Օհանյանը այստեղ է, գիտի, որ կառավարումը, բանակի կառավարումը մեծապես ազդում է պատերազմների ելքի վրա։ Եվ հավանաբար նույնքան, որքան սպառազինությունը, հմտությունները, ունակությունները։ Այս առումով մենք պետք է արձանագրենք, որ եւ բազմիցս արձանագրել ենք, որ անհավասար մարտի մեջ ենք եղել մեր ճշնամու հետ։ Խիստ անհավասար։ Ինչու եմ սա ասում։ Որովհետեւ այստեղ պարոն Օհանյանի ելույթը, ճիշտն ասած, ես շատ ուշադիր լսում էի եւ այն քննադատությունները, թե ինչ է արվել, ինչ չի արվել, ինչ դիրքեր են բետոնապատվել իր նախարար եղած ժամանակ։ Ես ուզում եմ նշել, պարոն Օհանյան, դուք 2008-ից 2016 թվականը պաշտպանության նախարար եք եղել, սկզբում գլխավոր շտաբի պետ, առաջին տեղակալ, հետո պաշտպանության նախարար, եւ պատասխանատու եք եղել Հայաստանի զինված ուժերի մարտունակության համար, ուղղակի պատասխանատվություն եք կրել։ Հիմա հարց եմ տալիս, երբ որ Ադրբեջանը 2001 թվականին ստեղծում էր ռազմաարդյունաբերությամբ զբաղվող նախարարություն եւ սկսում էր անօթաչուների արտադրություն, դուք ինչ եք արել այդ ժամանակ, 10 տարի առաջ, որպեսզի Հայաստանի բանակը նույնպես տեխնոլոգիապես եւ գիտելիքներով զարգանա այդ ուղղությամբ եւ ոչ միայն ունենա ժամանակակից սպառազինություն, այլ նաեւ դրա կառավարումը իմանա, որովհետեւ ունենալը դեռ քիչ է եւ կառավարումը շատ ավելի կարեւոր է այս դեպքում, հատկապես այս դեպքում, որովհետեւ խոսքը չի վերաբերվում մկաններին եւ այլ կարողություններին, հրաձգային կարողություններին։ Եվ երբ որ քննադատություն է հնչում, խոսվում է դիրքերի մասին, դիրքերի կահավորանքների մասին, իմ մոտ բազմաթիվ հարցեր են առաջանում. Ռադիոէլեկտրոնային պայքարի, ռադիոհետախուզության, հակաօդային պայքարի, կառավարման համակարգերի ուղղություններով. Այո, բազմաթիվ բաներ արվել են։ Բայց երբ որ ապրիլյան պատերազմին շատ-շատ բարձրաստիճան զինվորականներ իրենց հարց էին տալիս եւ չէին կարողանում պատասխանել, թե ինչա, որ դզալով գալիս ա եւ խփում ա, եւ ստիպված էինք լինում գիտական նյութեր կարդալ հասկանալու համար, որ դա հարոպ ա, որը արտադրվել ա Իսրայելում, եւ դրա պաշտպանության միջոցներն էլ ոնց որ թե հայտնի էին։ Ինչու միջև այդ աշխատանքները 100 պատշաճի եւ ինստիտուցիոնալ կերպով չեն արվել, երբ որ մեր թշնամին դեռ 2001 թվականից եւ հավանաբար դրանից շատ առաջ, ինչ որ ես կարդացի բաց աղբյուրներից էր, հավանաբար մեր հետախուզությունը շատ ավելի ինստիտուցիոնալ ինֆորմացիա ուներ այն ժամանակ։ Ինչու այս հարցերը համապատասխան ուշադրության չէին արժանանում, էլ չեմ խոսում Թուրքիայի մասին։ Հիմա մեկ-մեկ հարցեր են առաջանում, իսկ որտեղ էին մեր անօթաչունները։ Դրանցից նրանք, որոնց մշակումները ավելի վաղ էին սկսվել, կիրառվեցին, բայց դրանք ամբողջ ծավալով և ամբողջ ինստիտուցիոնալ ներդրումով մենք գիտենք, որ անգամներ զիջել են թշնամուն։ Հիմա այս տեխնոլոգիական հեղափոխության ժամանակաշրջաններում արդյոք ավելի շատ ուշադրություն չպետք է արժանանար հայկական բանակում, մանավանդ հաշվի առնելով հայ ինժեներների, գիտական մտքի, գիտահետազոտական ինստիտուտների սփյուռքի առկայությունը և գիտական սփյուռքի առկայությունը։
Ես կուզեի ավելի շատ սրա մասին խոսենք, ես սա նորից եմ ուզում ասել, սա մեղադրանքներ չեն, հարգելի գործընկերներ, սրանք բաներ են, որոնք պիտի արձանագրենք եւ անցնենք առաջ, եւ երբ որ դուք քննադատության եք ենթարկում որևէ բան, պիտի խնդրեմ, որ նաեւ դրանք հիշեք, նաեւ հիշեք, որ դուք 8 տարի շարունակ պատասխանատու եք եղել հենց այն ժամանակաշրջանում, երբ ադրբեջանական բանակը զինվում էր ամենաժամանակակից սպառազինությամբ, ամենաժամանակակից։ Եվ հավանաբար այդ գիտատեխնիկական ամբողջ քննարկումները պիտի փոխարինեին, որովհետև պարզ է, որ անհնար է, որ բանակը աշխատանքներ առաջ չլինի, իհարկե արել է, իհարկե կահավորվել են դիրքերը, բայց նաև մենք պետք է միջոցների մասին խոսենք, իմ գործընկերը իր ելույթի ժամանակ նշեց բազմապատիկ ավելի շատ միջոցներ հատկացնելու հանգամանքը, այն ժամանակ, երբ որ տեղի է ունեցել հեղափոխությունը և իշխանափոխությունը տեղի ունեցել, մենք պետք է դա գնահատենք, և պետք է արձանագրենք, և դրանք թվերով, թվային տեսքով արձանագրված են, որտեղ որ գաղտնի ինֆորմացիա չի, արձանագրված են մեր ծրագրում, ինչպես կարելի է դա անտեսել, և այն մտայնությունը, որ մեր ընդդիմությունը անընդհատ փորձում է առաջ տանել, թե իբր մենք դիտավորյալ չենք ցանկացել, և այլ, և այլ, պարոն Օհանյան, ես երբեք ձեզ անձամբ և ձեր կառավարման տարիներին երբեք իմ մտքով չեմ անցկացնի, որ ասեմ, որ միգուցե դուք դիտավորյալ ինչ-որ բան չեք արել, որ Ադրբեջանը մտնի ինչ-որ բան անի, երբեք դա ինձ թույլ չեմ տա, և ես առաջարկում եմ, որ դուք նույնպես դա ձեզ թույլ չտաք ազգային ժողովում ասել, որ մենք ինչ-որ բան դիտավորյալ միգուցե ինչ-որ դիրք չենք արել, արել ենք այնքան, որքան հնարավոր է եղել, և համոզված եմ, որ ձեր կառավարման ժամանակ դուք էլ եք արել այնքան, որքան հնարավոր է եղել, իհարկե մենք նաև փաստեր գիտենք, որտեղ շքեղ առանձնատներ են կառուցվել, որ միջոցներ են յուրացվել, և այլ, և այլ, և դրանք բարձրաձայնելով նույնպես ուզում ենք արձանագրել, որպեսի հետագայում այլևս որևէ մեկի մտքով չանցնի զինվորի հացը գողանալ, և կարծում եմ ես ձեր աջակցության կարիքն էլ ունենք, ուզում ենք, որ դուք էլ ձեր աջակցությունը հայտնեք և ասեք, այո, չի կարելի նման բան անել պատերազմող երկրում, և դա քննադատենք, և դա քննադատության արժանացնենք, քաղաքական գնահատականներ տանք, քրեական գործեր հարուցվեն, մեղավորները պատժվեն, որ այլևս մեկի մտքի ծայրով չանցնի գողանալ բանակի եղածը։ Այսքաններ, որ ցանկանում էի կիսվել ձեզ հետ, և շնորհակալություն հայտնել։